տոնակատարություն։ Ես ուղղակի այս լրատվամիջոցի վրա եմ զարմանում, որ այս մակարդակի եք դուք։ Ռադներ քաշեք հերիքելա պոլեղա։ Ձեզ էլ ձեր Արցախն էլ տղամարդ էիք կնայիք կռվեիք 11 ժամ 43 րոպե։ Բոլորինս է։ Դա ձեր ձևերի որ ասում է ձեր Արցախը նախ թուրք է։ Արցախը ամբողջ հայությանն է 43 րոպե ա տևել ձեր ձևերի և լինելու է։ Ինչ ուզում եք ասեք, Արցախը մերն ա, էդ միայն Էրդողանը կարող ա ասի ձեր Արցախը։ Հայը, եթե ազնվազար, եթե դուք ազնվազար հայ եք, դուք չեք ասի ձեր Արցախը, կասեք մեր Արցախը, Արցախը մերն ա, Արցախը մերն ա, ինչ ուզում եք արեք։ Ռուսի հեշտոցները լիզողներ եք դուք։ Դե, կեցեք։ Սրիկաներ։ Ձեր էությունը բոլորիդ ներկայությամբ մարդը ներկայացրել իր անուն, ազգանունը, հիմա էլ հայրանունը, խնդրեմ։ Սրանով Ռուսի հեշտոց լիզողներ եք դուք, ընդհանրապես։ Լսեցինք ձեզ, դուք ներկայացաք։ Մարդը ներկայացավ, մարդը ներկայացավ, տվեց իր անունը, ազգանունը, վերջում էլ հայրանունը։ Վերջ, ամեն ինչը տվեցիք։ Ամեն ինչ ասեցիք, ձեր հայհոյանքներով ներկայացաք։ Ձեզ հասնում է, դե քիչ էլ է։ Էս սուրբ օրով եկել ես մխտարում ես ամեն ինչ։ Դու ով ես ընդհանրապես։ Դու ով ես ընդհանրապես, որ պետությունից ես խոսում, հայրենիքից ես խոսում։ Ոսկորներից ու մեռելներից է խոսում, դրանից են կողմ չանցանք։ Այդ ոսկորներն ու Էս երկիրը կյանքի երկիր է։ Ոչինչ են։ Այդ մարդկանց շնորհիվ է ստեղծվել առաջի հանրապետությունը։ Հայաստանն է ստեղծվել դրա շնորհիվ։ Ոսկորներն ու մեռելները, դրանք մեր հերոսներն են։ Սարդարապատի ոսկորների շնորհիվ է ստեղծվել հայոց աշխարհը։ Չես տեսնում մի ժամա պրովոկացիա է անում նստել է։ Էդ ով ընդհանրապես է փնտին։ Էս ինչ լրատվամիջոց է, որ լուրը, տեղեկություն, նորություն Արարածներ, ուրիշ բան չունեք դուք ասելու։ Ռադներդ քաշեք երիկելա բոլեղա։ Ուղղակի կողք Ձեր ձվերի չափը 11 ժամ 43 րոպե է։ Մենք թույլ ենք տալիս դուք նկարեք։ Ձեր հայրենիքը պաշտպանեիք։ Հուշահամալիրը նկարեք։ Ձեր հայրենիքը գնայիք պաշտպանեիք։ Ինչ եք եկել ուզում այս ժողովրդից։ Հայ ազգից ինչ եք ուզում։ Երբ որ դուք իշխանության վրա էիք, կզցրել էիք այս ազգը։ 30 տարի Արցախ են պահել, հեսա կզած վիճակ է եղել էս ձեզ։ Երեկելա բոլեղավ, ռադներդ քաշեք, չեմ ուզում ձեր հետ Բայց լրագրողների հետ ոնց եք ձեզ թույլ տալիս։ Շատ էլ լավ եմ անում։ Գնա բողոքի։ Անունը Սարգիս Տեր-Գալուստյանը, գնա բողոքի։ Լրատվամիջոցը Տեսնեմ քոյդ ինչ կանը, գնա բողոքի։ քաղաքացու հանդեպ։ Ով ես դու ընդհանրապես։ Այդքան վստահ եք ձեզ վրա, հա, որ ձեր դեմ Ով ես դու ընդհանրապես։ Իրավունք չունես խոսալու, ասում ա։ Դու ես որոշում, հա, ինձ իրավունք տարեք, եթե ես թույլ կտամ նոր նկարել։ Սրան նայեք Դուք եք մտել բանավեճի մեջ քաղաքացու։ Մենք բանավեճի Լավ եմ արել, մտել եմ, քեզ ոչ թե ձեզ հետ, ոչ թե ձեզ հետ։ Մենք այստեղ լուսաբանում ենք, սա հանրային տարածք է, դուք իրավունք չունեք նստել և քննադատել ուրիշներին։ Դուք իրավունք Մի ժամ ինքն է քննադատում, ես Մենք եկել ենք տոնակատարության, ոչ մի պատմությունն ա դրել, զզվացրեց արդեն այնքան խոսեց, ասում եմ, եկել ենք հանգիստ մեզ համար։ Լրատվամիջոցին աշխատանք Մի քիչ Ինքը հեռախոսով խոսում է, շրջվել է, ասում է, հեռախոսը խանգարում ես, ինչ իրավունք ունի, ինքը ոչ էլի պատմություն տրանսպորտը հարցը։ Փոխանակ հաղթանակից խոսամ, մեռելներից ու ոսկորներից Որ հաղթանակից, 44 Զզվեցինք այդ մեռելներից ու զզվեցինք այդ ոսկորներից, երիկ էլա։ Էս երկիրը կյանքի երկիր է, ապրելու երկիր է, մեռնելու երկիր չի էս։ Տեղափոխվել եք էստեղ ապրելու։ Քեզ ինչին չեմ արել, քո ինչ գործն է։ Որ ապրելու երկիր է։ Սպասում ենք ձեզ Բայց Հայաստանում։ ձեր քննարկելու հարցը չի վերջացել։ Մենք վաղուց Ես Հայաստանում ոչ ենք մեկին ապրում, խորտ չեմ գնացեք ձեր տալիս։ գործի Ինձ հետևից։ թող չասի այդ պրովոկատորը, որ ես որտեղ Դուք նստեմ։ եք խառնվել։ Որտեղ ուզեմ կնստեմ ես։ Ես չէի խոսում։ Ոչ, ինքն է ասում գնացեք ենք։ Ես իմ հեռախոսին էի, զանգս Ինքը զանգը պատասխանում է, ինքը վրացում է խանգարում է։ Խանգարում եմ Րոպե կողմը։ այստեղ ելույթ է ունենում։ Ով ես ինձ ասես որտեղ նստեմ կամ ինչ անեմ։ Լավ, դադարեցնենք, անցնենք Դուրդ չի գալիս։ Ամեն մեկս մեր գործին անցանք։ Գնացեք ձեր գործին, ինչ եք ուզում ինձ անել։ Լավ, լավ։ Զառա, զառա։ Զզվեցրին իրաց ցանկալով։